Ցայք հեռուստաընկերության եթերում կրկին Մեդինֆոն է։ Բարև ձեզ։ Այսօր տաղավարում հյուրընկալել են Գյումրի բժշկական կենտրոնի բժիշկ գաստրոենտերոլոգ, էնդոսկոպիստ Արսեն Ավդալյանին։ Բարև ձեզ։ Շնորհակալություն հրավերքի համար։ Մենք էլ ենք շնորհակալ, որ ընդունեցիք մեր հրավերը։ Բժիշկ Ավդալյան, նախ խոսենք կաբինետը ինչպիսի ծառայություններ է մատուցում։ Գյումրի բժշկական կենտրոնը 2012 թվականից բացման օրվանից էնդոսկոպիկ կաբինետը աշխատում է։ Այսինքն մեր կաբինետում մատուցվում է գաստրոենտերոլոգիայի հետ կապված բոլոր էնդոսկոպիկ հետազոտությունները, այսինքն կատարվում է ֆիբրո-գաստրոդուոդենոսկոպիա, այսինքն նայվում է կերակրափող, ստամոքս 12 պայնեղիկ եւ ֆիբրոկոլոնոսկոպիա, նայվում է ամբողջ հաստատում։ Ծառայությունների արդիականությունը ինչպիսին է։ Ուրեմն շատ արդիական, շատ ժամանակակից հետազոտություն է, չնայած 21-րդ դարենք կան բազմաթիվ հետազոտություններ, բայց աղստամոքսային համակարգի էնդոսկոպիկ ծառայությունը երբեք իր արդիականությունը չի կորցնի, որտեղ ինքը բազմաֆունկցիոնալ է, մեծ հնարավորություններ է տալիս հիվանդության ախտորոշման, նաև ինչ որտեղ նաև բուժական մանիպուլյացիաներ կատարելու համար, որ ինքը երբեք իր արդիականությունը չի կորցնի։ Թեև շատ արդիական է, բայց այնուամենայնիվ ինքը քաղաքացիների մոտ ընդունված է մի տեսակ որպես տհաճ հետազոտության տեսակ։ Բնական է, եթե համեմատենք սոնոգրաֆիկ հետազոտության, ռենտգեն հետազոտության հետ, իմ հետազոտությունը մի քիչ իր յուրահատկություն ունի, բայց եթե մի բանը ստեղծված է մարդուն հետազոտելու համար, իսկ ասեմ էնդոսկոպիկ ծառայությունը սկիզբ է տրվել անցյալ տարի 55, 56, 57, մինչև 60-ական թվականներին առաջ անգամ Ճապոնիայում է բանալ, եւ կամաց ինքը իր տեղը գտել է։ Այն ժամանակ հիմի մեր մոտ ֆիբրոգաստրոսկոպ, ֆիբրոկոլոնոսկոպ է։ Սկզբից եղել են կոբիտ, ժոստկի գաստրոսկոպեր են եղել։ Կոբիտ ասեմ, ոնց որ փոքր պոլտույմանոց տրուբաներով, խողովակներով նայել են։ Իհարկե դա նարկոզի տակ են արել, հետո կամաց գիտությունը զարգացավ, երբ ֆիբրովալակնոն հայտնաբերվեց, ներտրվեց ու ինքը մինչև մի արդեն մի տարից ավելի պատմություն ունի, ինքը իր արդիականությունը կյանքում չի կորցնի։ Իհարկե եմ ասում, ունի իր սպეციფიկ բարդությունները, բայց այդ ամեն ինչը տանելի է, թող մեր ազգաբնակչությունը երբեք չխուսափի այդ բարդությունները հաղթահարելու համար որևէ եղանակներ մշակել եք։ Դե բնական է, ծառայությունը եթե նայվում եք կերակրափող ստամոքս 12 մայնաղիկ, պարտադիր հիվանդը պետք է լինի սոված, որովհետև երբ ստամոքսը լիքն է լինում, ոչ մի բան չես նախ կխանգարի դիտման ճիշտ դիագնոստիկայի համար, երկրորդը սրտխառնոց փոխում է առաջանում։ Նույնը աղին դիտելուց, աղին նայելուց նույնպես պետք է հատուկ տեղեր կան, աղիկը դերի պիտի իդեալական դադարքնի, որովհետեւ հիվանդի մոտ ոչ մի բարդություն չլինի։ Թող մեր ազգաբնակչությունը չխուսափեն այս ծառայությունից, ել եմ ասում, մաքսիմալ ստամոքս նայելու կերակրափող ստամոքս 12 մայդաղիկ հետազոտելը տևում է 1-ից 2 րոպե, հաստ աղիկը մինչև 5-10 րոպե, դրանից ավել չի տևում։ Այնպես որ չնայած Փառք Աստծո, ով որ եղել են իմ մոտ գիտեն, խնդիր չկա, բայց ել եմ ասում պետք չի խուսափել եւ անպայման դիտել։ Հիվանդները երբ են կոնկրետ դիմում ձեզ եւ ինչպիսի հիվանդություններ են առավել հաճախ հանդիպում։ Բնական է, դիմում են ստամոքսի ցավերի, այրոցների, իժոգաների, վկնածության, նաև հաստաղիկի, փորկաբությունների, լուծերի, այլունային լուծերի ժամանակ ես մի փոքր բան ասեմ, էնդոսկոպիան դա լայն հասկացողություն է, դա լատիներեն բառ է, նշվում է էնդո, ներս, սկոպիա, դիլում։ Էնդոսկոպիայի մեջ մտնում են տարբեր էնդոսկոպիկ ծառայություններ, բրոնխոսկոպիա, արթրոսկոպիա, կրանոսկոպիա, իմը աղստամոքսային համակարգինն է։ Դրա համար շատ ինֆորմատիվ հետազոտություն էլ եմ ասում, ինք իր ուրույն տեղն ունի, 100%-անոց դիագնոստիկա է, մանավանդ հետազոտման ժամանակ, երբ որ բժիշկը տեսնում է կասկադելի օջախներ, կասկադելի բան, հյուսվածքի կդորներ են վերցնում ու արգում են ախտաբանական հետազոտության։ Օրինակ
դա հիմնականում չարորակ գոյացումների կամ բավարար կամ չարորակ գոյացումների ժամանակ։ Եվ երկրորդն ասեմ, այս գործիքների ստեղծման հենց գաղափարն եղել է չարորակ գոյացումների վաղ դիագնոստիկա։ Երբ որ հիվանդը դիմում է շատ շուտ, երբ որ ուռուցքը լինի չարորակ, լինի բավարար, շատ շուտ է հայտնաբերվում, դա 100%-անոց բուժում է։ Դաժե էնդոսկոպիկ հեռացնում են առանց որովայն բացելու եւ 100%-անոց բուժում է քիմիոթերապիայի կարիք էլ չկա, ուրիշ ոչ մի բան է, եթե իհարկե այդպես իմ այսքան տարվա աշխատանքի ընթացքում դա մի քանի դեպք է եղել, մեծամասամբ հիվանդները դիմում են, երբ որ արդեն երրորդ ստադիա է, ասենք եւ բժիշկների ցերկներն են կապված եւ լիարժեք, ճիշտ է, վիրաբույժն իր գործը, քիմիոթերապևտն իր գործն անում է, բայց այն լիարժեքության զգացումը դու 100% գիտես որ հիվանդի առողջացում կպատկերես, այդ բանը չկա։ Իսկ երկրագնդի մեջ չկա այդպես բժիշկ, որը չուզենար իր հիվանդը 100% առողջանա։ Ձեր պրակտիկայում հաճախ են եղել հենց չարորակ ուռուցքների վաղ հայտնաբերում։ Ես էլ եմ ասում, կա համաշխարհային ստատիստիկա, կա մեր առողջապահության ազգային ինստիտուտի հետ կապված ստատիստիկ տվյալները մեր մարզում նույն տոկոսների մեջ են։ Միակ բանը, եթե համեմատեմ, ես աշխատում եմ 94 թվականից, համեմատեմ հիմի, շատ է ջահելացել։ Եվ ուռուցքները, այսինքն եւ չարորակ գոյացումներն են ջահելացել, եւ խոցային հիվանդություններն են ջահելացել, եւ գաստրիտներն են ջահելացել, դա սարսափելի տենդենս են գնում, սա իհարկե ինչ որտեղ ես ստատիստիկայով չեմ զբաղվում, ստատիստիկան դա շատ հետաքրքիր գիտություն է եւ շատ հարցերի պատասխան է տալիս։ Եթե սա խորը վերլուծություն կատարվի, կարող է շատ բանի հանգել։ Իսկ դիմում են, այո, շատ հաճախ են դիմում, եղել են, հետազոտվել են, դրա համար եսօր եւ առողջապահության համաշխարհային կազմակերպության այդ հորդորը, որ անպայման գոնե 40-ից հետո գոնե կամ 45-ից հետո մարդը պարտավոր է տարվա մեջ մի անգամ կատարել գաստրոսկոպիկ հետազոտություն եւ կոլոնոսկոպիկ հետազոտություն, անկախ այն բանից, կա ցուցում, թե չկա ցուցում։ Ուռուցքաբանության մեջ մեր դասախոսների խոսքն եմ ասում, թեվավոր խոսք է, եթե ուռուցքը չափը ունի ցորենի հատիկի մեջություն, դա արդեն օրգանիզմ 8-ից 10 տարի կա։ Ինքը կա, հետո ինչ որ պատճառ է, պետք ստրեսային է, ինչ է կամ ինչ է եւ այդ ազդման պուսկավի մեխանիզմը սկսում է գործել եւ ուռուցքը սկսում է գլուխ բարձրացնել։ Դա համար վաղ դիմելը հորդորում է մեր ազգաբնակչությունը։ Իշքան էլ դժվար լինի, իշքան էլ ծանր է հետազոտությունը, այդ 2-3-5 րոպեվա այդ ծանրությունից խուսափելով դուք խուսափում եք հետագա ավելի ինվալիդ մնալուց, ավելի մեծ բարձրություններից։ Դա իմ հորդորումն է։ Իհարկե իմ հետազոտությունը էլ եմ ասում, պարտադիր պետք է հիվանդը մաքուր կա, պատրաստ կա հետազոտության, որովհետև ամեն մի հետազոտություն իր պատրաստման ձևն ունի։ Հիմնականում որ հիվանդություններն են հանդիպում։ Նախ այսպես վերևից թվենք։ Շատ այսօր հաճախակի են դարձել կերակրափողի սողացող ճողվածները։ Ես չգիտեմ ինչ էլ եմ ասում, որ համեմատենք 94 թվականից մինչև հիմա, ես վերջի 10 տարվա ընթացքում սարսափելի շատ են։ Երևի եւ դիագնոստիկան է ավելի ճիշտ կատարվում։ Հետո կերակրափողի բորբոքումները, մեր ժողովուրդ օրինակ սովորական այրոսներին կամ ժոգերին, պես բանտեղ չի դնում, դա շատ լուրջ ինկուբատոր, դաժե մոտավորապես վերջի 15 տարին է որ առողջապահության համաշխարհային կազմակերպությունը էզոֆագիտներին, այսինքն իժոգաներին հատուկ ռեֆլյուքս էզոֆագիտներին հատուկ դասակարգում տվեց, որովհետև այդ երբ որ ագրեսիվ ստամոքսահյութը լսվում է կերակրափողի բջիջները շատ բարակ են, էպիթելը, տապակ բջիջները, իրանք շատ արագ վերափոխվում են։ Առաջանում է պարետի հիվանդություն, որը արդեն նախաուռուցքային հիվանդություն է, հետո դառնում է ուռուցք։ Մյուսը ախալազիաներն են, երբ որ կերակրափող ստամոքս բերանակցման շրջանում կա փագան, կարդիալ փագան, երբ որ սկսում է չի աշխատում ինքը։ Հիվանդը չի կարողանում կուլ տալ։ Այսօր այդ ախալազիաների բուժման կա էնդոսկոպիկ վիրաբուժության եղանակ։ Այս վերջերս ճապոնացի բժիշկները, Ռուսաստանից բժիշկները մեր գոլագաները եկել են Միկալյան ինստիտուտ եւ Երևանի կոմպետենտած մաստեր կլասներ են ցույց տվել մեր ընդեղային էնդոսկոպիստները աշխատելով ահագին դաժե
հաղորդում կար, այդ հաղորդումով շատ ցույց տվեցին ու ես անձամբ 2-3 հիվանդ ունեի, որոնց ուղարկել եմ ու շատ գոհ են։ Եթե առաջ այդ հիվանդությունները պիտի բաց վիրահատություն կատարում, էնդոսկոպիկ եղանակով կատարում այդ հետազոտությունները։ Ստամոքսի գաստրիտներն են շատ, խոցային հիվանդություններն են շատ, ստամոքսի բարորակ եւ չարորակ ուռուցքներն են շատացել։ 12 մայրաղիկում խոցային հիվանդությունները, դուոդենիտները, բայց առաջնային ուռուցք 12 մայրաղիկում, որ խոցը լինի առաջնային, դա կարող մատների վրա հաշվեմ, որ շատ քիչ են հանդիպում։ Հիմնականում 12 մայրաղիկ խոցերը դրանք բարորակ հիվանդություններ, բարորակ խոցեր են։ Հաստաղիներն էլ կոլիտներին չեմ ուզում անդրադառնալ, որովհետեւ կոլոնոսկոպիայի բուն էությունը ոչ թե կոլիտ դիագնոզ տնել, որովհետև կոլիտի դիագնոստիկան դրում է ռենտգենով ավելի շատ լավ է ցույց տալիս։ Իսկ կոլոնոսկոպիայի դիագնոստիկա առաջին էլի ուռուցքների վաղ դիագնոստիկը եւ երկու շատ ծանր հիվանդություններ կան՝ ոչ սպეციფიկ խոցային կոլիտ եւ կորոնի հիվանդություն, որը փառք Աստծո Հայաստանում այդքան տարածված չէ։ Դա ավելի շատ սկանդինավյան երկրների հիվանդություններ են։ Մեր մոտ ցենք ազգաբնակչության տապություն 10000-ից 1 կամ 2 հոգու մոտ կան, ունենք հիվանդներ, բայց այդ ծավի համատարած չէ։ Դրանք էլ սարսափելի ծանր հիվանդություններ են, մշտական, քրոնիկական հիվանդություններ են, որոնք մշտական բուժման կարիք ունեն։ Էնդոսկոպիկ եղանակով հետազոտությունը առավելագույն ճշգրտություն է իր մեջ պարունակում։ Կարամ ասեմ 100%-անոց։ Մանավանդ եթե ինչ որ կասկածելի բան կա, դա հյուսվածքաբանական, հյուսվածքից վերցնում, դա հաստատվեց, ներում բեգում չկա։ Դա 100%-անոց դիագնոստիկա է։ 100%-անոց դիագնոստիկա, համապատասխան բուժում, բացի դրանից ձեր հիվանդներին սննդակարգի հետ կապված կան որևէ այդպիսի տեսակներ սննդակարգի հակացություններ։ Այսինքն արհեստամոքսային համակարգի հիվանդությունների այսօր տարի չարիքն է դա ֆաստ ֆուդի սնունդը։ Դրսի սնունդը։ Խոսքը սենց դրան էլ միտված է։ Այն հիվանդները, այն, չասեմ հիվանդները, մեր ազգաբնակչությունը, որ դե աշխատանքի բնույթով, այսօր մարդիկան ժամանակ չունեն տուն գնալու ոտքի վրա, ձեռքի վրա, ինչ որ պատրաստվող սնունդ։ Այո, օգտագործում են, դա վնաս է, դա առաջինը։ Երկրորդը շատ այսօր կասկածել է էկոլոգիապես մաքուր սնունդ մենք չենք ուտում։ Մեր տատիկները, մեր ծնողները ճիշտ է, այն ժամանակ շատ դժվար օրեր են ավել, բայց իրանք կերել են մաքուր, էկոլոգիապես մաքուր սնունդ են կերել։ Դրա համար մեր տատիկներն ասում են ոլորտները լցված են։ Դրա համար մեր մեծերը ավելի լավ են դիմանում, քան հիմիկվա մեր ջահելները։ Եվ պլյուս ոչ ճիշտ սնվելը։ Սա մեր ամենամեծ չարիքն է։ Որբիսի արհեստամոքսային համակարգը երբևիցե խնդիր չտա, հիվանդը պետք է գոնե օրական 3 անգամ ուտի։ Դա եթե մարդը ճիշտ սնվեց, գոնե 3 անգամ սնվեց, ինքը շատ հազվադեպ կունենա արհեստամոքսային համակարգով հիվանդություններ։ Եվ պլյուս սնվելու հետ միասին նաև եթե ինչ որ խնդիր կա, թեթևակի դաշը, թեթև կանգատների ժամանակ պետք է դիմի, որովհետև առողջ ստամոքսը, առողջ աղին, եթե կոպիտ ասեմ, քարել տաս պիտի մաշի։ Պիտի սմարսի։ Դա մեր օրգանիզմը Աստված մեզ ստեղծել է, այդպես ունիկալ սիստեմ է, որը չեն կարա, ինչքան էլ այսօր գիտությունը զարգանա, ռոբոտները ստեղծեն, չի լինի, մարդու կրկնօրակը իր այդ մեխանիզմով չի լինի, չեն կարա հասնել։ Էնդոսկոպիկ կաբինետը բժշկական կենտրոնի մյուս բաժանմունքների կամ ծառայությունների հետ համագործակցությունը ինչպիսին է։ Անպայման։ Այս կաբինետի հենց սպეციფიკությունը, որ այս սերտ համագործակցության մեջ են եւ մեր թերապևտների, գաստրոենտերոլոգների հետ եւ վիրաբույժների հետ։ Պարդադիր որովհետեւ եւ թերապևտիկ հիվանդությունները, թե հիվանդը գալիս է, դիագնոզում է խոցային հիվանդություն, իր բարդությունները չունի, ինքը բուժում է ստացիոնար բաժանմունքում։ Եթե ունի վիրաբուժական բարդություն, այսինքն անհնարավորությունը, պերֆորացիա, այսինքն թափածագում է կամ ստենոզը, անպայման վիրաբուժական բաժանմունքում վիրաբույժների հսկողության տակ։ Մանավանդ մեր ծառայության մեջ հնարավորություն կա, անհնարություն կանգնացնել սկլերոթերապիա, լիգատուրաներ, այրել, կոագուլաթերապիա, որը ասենք մեր մոտ չկա, բայց անում ենք, դա ընդունված կա։ Օդար մարմինների հեռացումը, այսօր սեզոնային է, ամառվա սեզոնին ծիրանի կուտ, դեղցի կուտ, չաշված ոսկորներ, ես թանգարանում եմ, պրոստե թանգարանը չան, ադամի չոտք,
ինչ ասես չենք հեռացրել։ Դա դրա համար եթե այս ծառայությունը չկար, առաջ վիրաբուժական ձևով բացում հեռացում են, զոնդով հեռացվում է։ Անպայման առանց դրա իմ ծառայությունը առանց վիրաբուժների լավ ընկերության եւ թերապևտների չի լինի։ Իսկ համագործակցություն մայրաքաղաքային կլինիկաների հետ, որտեղ ասենք դեպքեր եղել ինչ-ինչ պատճառներով, այսինքն ինչ այն սարքավորումը, որոնք մեր մոտ բացակայում են, եթե հիվանդին կարիք կա, մենք հրավիրում ենք մասնագետները գալիս են կամ հիվանդին ուղղորդում ենք այնտեղ։ Այսօր անպայման համագործակցությունը բժշկության հետ չի կարող համագործակցություն չլինի, չի կարող կարդիոլոգը առանց վիրաբուժի, առանց թերապևտի, առանց պուլմոնոլոգի հնարավոր բան չի։ Այս այն բնագավառն ու համագործակցությունը պարտադիր պետք է լինի լաբորատոր ծառայության հետ։ Մասնագետների պակաս այս ուղղվածության մեջ կա։ Այ դա ցավոտ հարցն է։ Ամենացավոտ հարցը։ Ես ձեր հաղորդման միջոցով հորդորում եմ մեր ապագա բժիշկներին, մեր գյումրեցիներին, Շիրակի շրջանավարտներին, որոնք այսօր պետք է գնան մագիստրատուրա, ինտերնատուրա, ես խնդրում եմ Շահուր ջան, գնացեք գաստրոենտերոլոգիա, ընտրեք նաև դրա հետ միասին էնդոսկոպիա, պարտադիր, որովհետև այդ գաստրոենտերոլոգիան վերապատրաստվեցիր, դու նաև էնդոսկոպիա վերապատրաստ, դու իրավունք ունենաս, սերտիֆիկատ ունենաս հիվանդ նայելու։ Անցեք, դարեք, եկեք, շատ հետաքրքիր, շատ արդիական մասնագիտությունը երբեք չեք փոշմանի, նաև նույն բանն ասեմ բրոնխոսկոպիայի համար մենք հիվանդանոցում 2 հատ բրոնխոսկոպ ունենք, մասնագետ չունենք։ Դա իմ ամենացավոտ տեղերից է, իմ դաժե մոդիկ ընկերների, ընկերուհիների երեխեքով որ ավարտում է, խնդրում եմ, ասում են սովորեք եկեք։ Մենք հավես ոչ չենք լինելու։ Հուսով ենք սկսնակ բժիշկները ականջալուր կլինեն ձեր հորդորին։ Ինչ որ իմ կողմից էլ կա մասնագիտական, պաժալուստը հետո վերապատրաստել ինչ որ տեղնտեղ չկան, ես պատրաստ եմ իրանց հետ աշխատելու, իմ գիտելիքները փոխանցելու, շատ ուրախ կլինեմ։ Իսկ մենք շատ շնորհակալ ենք հետաքրքիր եւ բովանդակային զրույցի համար։ Ես ձեզ հիշեցնեմ, այսօր Մեդինֆոյի տաղավարում հյուրընկալել էին Գյումրի բժշկական կենտրոնի բժիշկ, գաստրոենտերոլոգ, էնդոսկոպիստ Արսեն Ավդալյանին։ Մնացեք առողջ։